Բարի, բարի օր, սիրելիներս, հուսով եմ լավ եք, մենք նույնպես լավ ենք, մտածում եմ կհարցնեք, կասեք ուրա Ալեքսը, այսօրվա տեսանյութի մեջ Ալեքսը ուզում եմ չմասնակցի, քանի որ այսօրվա տեսանյութը մի տեսակ առօրյական տեսանյութ չի, Ուզում եմ ուղղությունը շեղեմ, տեսանյութի բնութագրությունն էլ շեղեմ և այսօր ձեր հետ միասին ուզում եմ ասեմ, խոսեմ, կիսվեմ մաքրությանը վերաբերվող մի քանի մանրամասնությունների, քանի որ գիտեմ մենք հայերս աղջիկները կլինեն քույրիկներ, հարցներ, նույնիսկ տատիկներ, բոլորս էլ մաքրասեր ենք, բոլորս էլ սիրում ենք մաքրության կանոններին հետևել ճիշտ, նամանավանդ, եթե հարցը վերաբերվում է մի քիչ մեր առօրյայում օգտագործվող ապրանքատեսակներին, ինչպիսիք են լվացքի մեքենան և սպասք լվացող մեքենան, այո, այո, դուք ճիշտ կրահեցիք, այսօրվա իմ զրույցի թեման ինչպես մաքրել լվացքի մեքենան և նամանավանդ սպասք լվացող մեքենան։ Ուրեմն տեսանյութս մինչ մտածում էի, նկարահանեմ նմանատիպ տեսանյութ թե ոչ, երբ որ արդեն կոնկրետացա, որ որոշում եմ նկարահանեմ, Մտովի հետ գնացի 50-60 տարի առաջ ու արդեն կկրահեք չէ, ինչ եմ ուզում ասեմ, այն մեր տատիկները երբևիցե չեն օգտվել ոչ մեզ բոլորիս ծանոթ նմանատիպ լվացքի մեքենաներից և ոչ էլ նամանավանդ սպասք լվացող մեքենաներից, բայց քանի որ մենք արդեն ապրում ենք 21-րդ դարում, արդեն ամեն ինչ քանի գնում ավելի այսպես ասած կոմպյուտերային սիստեմի վերածվում, բնականաբար այսօր շատ շատերի տներում, երևակա եթե բոլորի տներում կա լվացքի մեքենա ու մոտ ուղակի մտածում եմ տարբեր արտադրությունների և մակնիշների, բնականաբար մեկինը կլինի LG, մյուսինը Brand, մյուսինը Samsung, բայց կարևորը գործողությունն է, որ կատարվում է ճիշտ և որ այն որ հարցների նման մեզ օգնում են ու առիթից ելնելով ուզում եմ սենց տեսանյութս կատակի վերածեմ ու ասեմ, այսօր խոսելու եմ իմ երկու հարցների մասին, այն որ պետքի դեպքում թիկունք-թիկունքի տված ինձ օգնում են գործերս առաջ գցում, ես էլ կարողանում եմ լիարժեք շփվեմ իմ հյուրերի հետ, իմ բարեկամների հետ, ովքեր որ այդ պահին կգտնվեն իմ տանը։ Նամանավանդ խոսքս բնութագրում եմ ու վերագրում սպասք լվացող մեքենային, քանի որ այո սպասք լվացող մեքենան շատ լավ բանա, շատ հաճելի ապրանքատեսակա, բայց ունի փոքրիկ թերություն, իմ մտածելակերպով, իմ կարծիքով դա մեծ ընտանիքների համարա, որ կարողանաս ամեն օր օգտագործես և քո ապրանքատեսակից գոհ լինես, զգաս, որ կողքդ օգնող հարս ունես, այսպես ասած։ Ուրեմն ինչա հարկավոր, որպիսի աշխատի սպասք լվացող մեքենան։ Հարկավորա այսպիսի, ինքը փոխարինի չա, ամանի հեղուկին սպասք լվացող մեքենայի մեջ, երբևիցե ամանի հենց ամանի հեղուկ, դա կլինի ֆերի, դա կլինի ամենաբարձրորակ ամանի հեղուկը, միևնույննա չենք լցնում, քանի որ դա էլ ունի իր
Ուրեմն այնպիսի օգտագործվող հատիկը, որը որ իմ ձեռքում է, նմանատիպ հատիկներ են, իրանք կլինեն տուփով, իրանք կլինեն այսպես հատ-հատ, ես պահի տակ գնում եմ հատ-հատ պահի տակ էլ ոնց ստացվում է, գնում եմ ընդհանուր տուփով, ընդքան տուփեր կան, որ իրանց մեջ ներառում են 25 հատ, տուփեր էլ կան, որ ներառում են 17 հատ, ինչև է, շատ չի երկարացնեմ, կարճ ասեմ, այս մի հատիկը հավասար է մի չափաբաժին, սպասքի մեքենային վերաբերվող չափաբաժնի մասին ախոսքս, ամանները նորմալ լվանալու համար, բայց մի միայն սրանով չենք սահմանափակվում, ուրեմն մեզ անհրաժեշտ է լինում և պարզաջրի հեղուկ, այսա հասնեմ մեքենայի մոտ, այնտեղ ցույց կտամ, և աղը ես նախընտրում եմ չօգտագործել, հիմա կասեք թե ինչու, քանի որ վստահ գիտեմ մեր մոտի ջուրը, ռուսերեն լեզվով ասած, նա կիպ չի առաջացնում, այդ իսկ պատճառով չեմ ուզում ավելորդ համ ծախսանեմ, համ էլ մի խոսքով անիմաստ եմ համարում, աղը օգտագործեմ, բայց այն պետություններում, այն երկրներում, որտեղ որ ջուրն աղի է, որտեղ որ ջուրը կպչացնի և լվացքի մեքենան, և սպասք լվացող մեքենան, դե բնականա սպասք լվացող մեքենայի համար կա իր աղը, իսկ ուրեմն լվացքի մեքենայի համար, ովքեր կօգտագործեն կալգոն, ովքեր իդեպ սպասք լվացող մեքենայի համար էլ կա աղ, որ կոչվում է կալգոնիտ, ես մի անգամ գնել եմ, հետո ամուսնուց հետ խորհրդակցեցին և այլն, ինքը ասավ պետք չի, ու այդ երեք բաղադրիչներով աշխատում եմ սպասք լվացող մեքենան, հիմա տեղափոխվեմ մեքենայի մոտ, գնանք մեքենայի մոտ և ցույց տամ մանրամասն ասեմ, որը ինչա անում և ինչպես կարելյա հաճախակի օգտագործելուց հետո բնականաբար լվանալ և սպասք լվացող մեքենան և նամանավանդ լվացքի մեքենան, մի խոսքով այսօր խոսելու եմ և սպասք լվացող մեքենայի մաքրման և լվացքի մեքենայի մաքրման մասին, անցնենք առաջ, գնամ դեպի սենյակ, ահա, հիմա սկզբի համար բնականաբար ազատենք կապսուլան պոլիեթիլենային թաղանթից, ինքը այս տեսակի կապսուլայա, ինչ ենք անում, ասեմ ձեզ, որ միացման շնուրը այսպիսի 3 ատամիկովա, հիմա ուզում եմ միացնեմ, այստեղ արդեն միացնելուց հետո անցնենք պարզաջրի հեղուկին, ինքն իրանից ներկայացնում է այսպիսի տուպ, տեսեք ինձ մոտ արդեն համարյաթը վերջանալու վրայա, սպասքի մեքենան ինքը իրանից ներկայացնում է այսպիսի ուրեմն ապրանք LG Magnish-ի, տեսեք ինքը ունի կիսատ, որ ոչ թե շար ենք ներսում իր պահանջվող չափաբաժինը, այլև նաև դրա կեսը, այստեղ իրա միացման միրոս է, միացման կետնա, տեսեք գրածա պիտանյա, այստեղ կա միայն պարզաջուր, այստեղ արագ լվացում, ինքը 35 րոպեում ալվանում, 40 աստիճանում,
Այստեղ էկո ինքը լվանում է մի ժամ 10 րոպեում։ Այստեղ ավտոհամակարգն է ինտենսիվով, ուրեմն լվանում ենք կաթսաները, էքստրա գարիաչիով էլ բավականին յուղոտ ափսեները։ Այս նշանի դիմաց, երբ որ կկարմրի, նշանակում է, որ աղջկա այստեղ ջրի աստիճանը, ուղղակի ջրի նշանը ցույց կտա մեզ։ Բնականաբար սա էկրանը։ Հիմա բացենք, ցույց տանք ներսը։ Ջուրն էստեղից, արդեն էստեղից լվացումը կգնա։ Էստեղ բացում ենք, ավելացնում պարզաջրի համար նախատեսված հեղուկը։ Այստեղ բացում ենք, դնում կապսուլան, այստեղ դանակ պատառաքաղներն ենք դնում, բայց հեսակասեմ ինչ տեսակի դանակ պատառաքաղներ ենք դնում։ Բնականաբար այստեղ կարող ենք դնել ափսեները և իրան թեքելուց հետո, մի րոպե, այսպես կարող ենք տեղավորել նաև կաթսաները։ Այստեղ բաժակների տեղ, փոքր բլուրների տեղ, այստեղ ունի ցանց, որ եթե ափսեի մեջ լինի, ասենք, օրինակ, կանաչու հատիկ կամ ինչ-որ մի բան, ինքը լվանալու ընթացքում կգա, կհավաքվի։ Այս մյուս մասը բացում ենք, տեսեք, մեջը լիքը ջուր, ու հենց այստեղից լցնում ենք աղը։ Որից հետո շարելու ենք դանակ պատառաքաղները, բայց ասեմ ձեզ, սիրելիներս, ամեն դանակ պատառաքաղ չի, որ կարելի է օգտագործել սպասք լվացող մեքենայի մեջ, օրինակ, նմանատիպ դանակ կլինի պատառաքաղ կթալ, չի կարելի, նախընտրելի են նմանատիպ դանակ պատառաքաղները։ Հիմա ինչ ենք անում ինքնամաքրումն ապահովելու համար, սեղմելու ենք, սեղմի, ու ոնց հասկացանք, ցավոք սրտի, փաստորեն մեր սպասք լվանալու ապրանքի միացման կետը կամ չի աշխատում, կամ հնարավոր է տեսանք չի մտնում։ Սա հասկանա։ Փաստորեն պարզվեց, որ շնուրի հետ խնդիր ունենք, երկարացման շնուրի, շնուրը փոխեցի, աշխատեց։ Հիմա տեսեք, եթե սեղմեմ բրետվարից ելնի կոճակին, կգրի 18 րոպե։ Սա ինձ պետք չի, սա սովորական պարզաջուր։ Եթե սեղմեմ բիստրայաս, կգրի 35 րոպե։ Հաջորդը, էկոն մի ժամ, երկու ժամ ու ավել, սա էլ մեզ պետք չի, էքստրա գարյաչայա, տեսեք, երկու ժամ 28 րոպե։ Ու այն ինչ էի ասում,
Էստեղ վարվեց, ուրեմն կարմիր լույսը նշանակում է աղջկա։ Հիմա հենց 35 րոպեի միացման ժամանակ էլ ինքը ինքնամաքրման պրոցեսը կապահովի։ Հիմա կես րոպե հետո մի հատ կտոց կլսեք։ Հեսա միասին լսենք։ Դա կնշանակի, որ ամանլվալու հատիկը իր տեղից դուրս եկավ, որպիսի տարածվի և լվանա մեր կամ ամանները կամ մեքենան։ Այ հեսա կլսենք թեթևակի կտոց։ Սկսեց ջուրը հավաքել։ Այստեղ իմ տղեն է սպասում։ Մամ, հրա մի րոպե, այսօր ես Սպասիլը։ Ես աճուրը բացանի։ Սպասի։ Սպասենք, որ տեսնենք հատիկը իջավ թե ոչ։ Սկսվեց։ Ջուրը կհավաքի ու նոր արդեն կապսուլան տեղից կիչնի ներքև։ Ես էլ անհանգստացա, մտածեցի, փչացել է սպասք լվանալուց մեքենան իր անգործությունից։ Սպասի իրան։ Ուղիղ րոպե ու կես հետո ընկնելու ահատիկը։ Տեսեք, դեռ 34 րոպե, այսինքն 1 րոպե է անցել։ Այ լսեցիք, ինքը կտաց, հիմա ստուգենք 3 րոպե հետո փաստորեն։ Անջատենք, որպեսի կարողանանք ստուգել, տեսնենք։ Հիմա բացենք, տեսեք, արդեն հատիկը կապսուլան իջել է ներքև, առաջացրել փրփուր և իր գործը գեղեցիկ ձևով կկատարի։ Հիմա նորից դուռը փակեմ, միացնեմ ռեժիմը և 35 րոպե հետո ցույց կտամ ձեզ, իսկ այժմ գնանք դեպի լվացքի մեքենայի մոտ։ Ահա, հիմա մինչ սպասք լվանալու մեքենան, ուրեմն ինքնամաքրման պրոցեսով կաշխատի, ժամանակն է, որ անցնենք լվացքի մեքենայի ինքնամաքրման գործողությանը։ Ուրեմն երևի թե մի 6 տարի առաջ կլիներ, ես փորձեցի լվացքի մեքենան մաքրել քացախով, ասեմ ձեզ, ընդհանրապես դուրս չեկավ, որովհետև մի տեսակ ուրիշ զգացողություն էր, ու դա եղավ իմ առաջին ու վերջին մաքրությունը կապված քացախի հետ, քացախով լվացքի մեքենա մաքրելու հետ։ Հետո լսեցի որոշ մարդկանց հետ հարցու պատասխան անելուց հետո,
Շատերից լսեցի, որ կարելի է մաքրել սոդայով, կարելի է մաքրել կիտրոնի աղով, բայց եթե անկեղծ, ես չմաքրեցի ոչ մի բանով, ես միացրեցի իր ինքնամաքրման ռեժիմը եւ ուղակի երկու անգամ իրար հետևից միացրել եմ ու գոհ եմ եղել։ Հետո փոքրիկ նրբություն, բայց ինձ թվում է կարևոր նրբություն, մտածում եմ ձեզ էլ օգտակար կլինի, կամ շատ-շատերդ վստահ եմ դուք էլ նման ձևով վարվելուց կլինեք։ Ես պարտադիր ամեն լվացքից հետո նախ մեքենայի դուռը թողնում եմ կիսաբաց, շատ աննշան բաց, մինչ դուռը բաց թողնելը, լվացքը վերջացնելուց հետո, երբ փռում եմ պարանին, անմիջապես գալիս եմ, սովորական շորով իրան չորացնում եմ, որպեսզի ոչ հոտ գա, ոչ փորձի սունկ առաջանա, ոչ էլ ոչ մի բան չլինի, ամեն ինչ լինի տեղը տեղին։ Ու մի նրբություն եւս, հիմա գնամ լվացքի մեքենայի մոտ ու ասեմ, այստեղ նորից կտեսնեք իմ մեքենան, նորից LG, մի տեսակ սիրում ենք LG-ն, բոլորիս ծանոթ սենսորային համակարգով մեքենանա։ Մի նրբություն եւս, շատ-շատերս սովորել ենք փոշին լցնել որտեղ որ հարկնա իր տեղում, բայց ինչպես տեսնում եք, իմ մոտ փոշու ամանը բավականին մաքուր, էլի նորից 4 իդեալական վիճակում է, արդեն կլինի 4-5 ամիս, ես փոշին այլևս այստեղ չեմ լցնում, ես լցնում եմ միանգամից մեքենայի բարաբանի մեջ։ Հիմա ինչով եմ մաքրելու մեքենան, սա իմ հետևորդներից Աննայի խորհրդով եմ նորից արել, իր հետ շփվում եմ, իր հետ շատ սերտ հարաբերությունների մեջ եմ, մեքենայի մեջ ունեմ մի հատ սպիտակ կտոր, դա ուղակի թող լվացվի, իր չորացնող կտորներից է։ Վերցնում եմ նորից սովորական աման լվանալու կապսուլան, ուղարկում իր բարաբանի մեջ, դուրը փակում ենք, միացնում, ու սպասի Ալեքս, ես կմիացնեմ, սպասի Ալեքս ջան, միացնում, սպասի, ու թողելու ենք, որ աշխատի։ Հիմա մինչ կաշխատի մեքենան և արդեն մեքենայից շուտ կանջատվի սպասք լվացող մեքենան, տեսնենք ինչ կկատարվի։ Մոռացա նշեմ, միացնելուց առաջ կցանկանայի ձեզ ցույց տամ, որ չունենք ոչ մի կեղտաբից, ոչ մի բան, քանի որ ինքը այս մասում է, տեսեք մի քիչ կեղտոտ, հեսա լվանանք ու արդեն կտեսնենք ինչ է կատարվում։ Ահա, այստեղ արդեն անհանգիստ չարժումներով սպասում է Ալեքսը, ու այստեղ արդեն լվացվում է և սպիտակ շորը, և սեղանի շորերը որոշեցի դնեմ, ու ինքը արդեն շուտով կսկսի իր մաքրման պրոցեսը։ Սպասենք լվացվի, տեսնենք ինչ է լինելու։ Ասեմ, որ արդյունքը շատ
իդեալականն ու շատ կողացնում։ Ձեզ էլ խորհուրդ կտամ, դուք էլ օգտվեք նման մաքրման միջոցից։ Այստեղ արդեն ուղիղ մեքենան դված ինքնամաքրման պրոցեսի մեջ է, ուղիղ 35 րոպե ու արդեն իսկ արդյունքը ակնհայտ երևում է, բայց բնականաբար վերջում ավելի ճիշտ կերևամ։ Հիմա տեսնենք սպասք լվանալու մեքենան ինչքան մնաց, որ աշխատի վերջանա։ Սա էլ 14 րոպեից, սպասենք ևս 14 րոպե և վերջնական արդյունքը բնականաբար ցույց կտամ ձեզ, տեսնեք ինչպես է լվացվել։ Խնդրեմ սիրելիներս, սա էլ մեքենային վերջնական տեսքը լվացվելուց հետո, տեսեք ինչքան ինքը հետաքրքիր փայլուն, չգիտեմ տեսախցիկս որքանով կֆիքսի։ Այս մասերը նույնպես մաքուր լվացվեց, մաքրվեց իդեալական վիճակով։ Հիմա շուտով սպասք լվացող մեքենան էլ կանջատվի ու տեսնենք ինչ է կատարվում ներսում։ Եվս մեկ րոպե և արդեն աշխատանքը կհամարենք ավարտած։ Հիմա արդեն վերջ, ոյ տեսեք ինչ գալորշի դուրս եկավ, քանի որ դե բնականատակա։ Ուրեմն եթե սպասք եմ լվանում գործողությունը վերջացնելուց հետո, իրան կիսաբաց եմ անում, թողնում մաքսիմում 3 րոպե և արդեն կարող եմ լվացված սպասքը տեղավորել, իսկ եթե ոչ, այս դեպքում արդեն էլ չենք սպասում չորանա, մաքուր շորով, հա եսպես լավ մաքրում ենք, չորացնում և մեր սպասքի սպասք լվացող ապրանքը համարում ենք մաքուր լվացված։ Վերջ սիրելիներս, այսօրվա համար նախատեսեցի այսպիսի տեսանյութ, հավանելու դեպքում լայքեք, կիսվեք ընկերների հետ, իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք արդեն հաջորդ օրվա վլոգում։